Բարի երեկո, ընտրական թողուբոյից, ընտրական և ետընտրական իրավիճակներից և դրանց մասին վերլուծություններից, մեկնաբանություններից, զրույցներից, հարցազրույցներից հետո մայիսին է թերևս միակ օրն էր, որ տոնական էր և զերծ այս թեմաներից, հիմա արդեն վերադառնում ենք մեզ սովորական իրավիճակին և թեմաներին. Սա երկրի հարցը ծրագիրն է, հյուրին կներկայացնենք փոքր գովազդային դադարից հետո. Ցուցադրման հովանավոր Վիվարո Նարդի ԿՏՄ խաղ բոլորի համար Ցուցադրման հովանավորն է Օտոն Գերմանական Կահույքի ամենամեծ տեսականիով Որակյալ կահույք ուղիղ Գերմանիայից Օտոարմ ԿՏՄ Պատվիրեք ձեր բնակարանի համար ամեն ինչ Օտո Գերմանական կատալոգներից Օգտվեք զեղչերի մեծ տեսականուց և ստացեք բոնուս քարտ Պատվերների ձևակերպման համար այցելեք Պուշկինի 51 Տեղեկատու հեռախոս 53 47 62 51 80 87 Օտոարմ ԿՏՄ Երկրի հարցը ծրագրում ես այսօր զրուցելու եմ կառավարման փորձագետ Հարություն Մեսրոպյանի հետ, բարի երեկո, կարծես արդեն այսպես ավանդույթ է դառնում, հա, որ ամեն անգամ ընտրություններից առաջ և հետո պիտի հանդիպենք, այս անգամ ընտրություններից հետո մի փոքր ուշացավ մեր հանդիպումը։ Պարզ ասեմ ինչի մասին եմ ուզում այսօր խոսենք։ Խոսելու ենք Երևանի ավագան ընտրությունների մասին, նախագահական ընտրություններից հետո ստեղծված իրավիճակի հնարավոր զարգացումների հեռանկարի ընդվորում և Ռաֆի Հովանիսյանի շարժման հեռանկարների մասին գիտեք երևի վերջին նախաձեռնությունները, նոր ելույթ, նոր համախմբման ճիկեր և միգուցե նաև կառավարության նոր կազմի։ Սկսենք ավագան ընտրություններից, այս ընտրությունները իրական արժեք ներկայացնում էին, թե արդեն պարզ էր, որ ընտրական կեղծիքի մեխանիզմները մշակված են, ամեն ինչ պարզ է և արդյունքներն էլ կանխորոշված են այս առումով արժեք էր, թե չէր։ Արդյունքները կանխորոշված են, բնական է, և ստեղ հետաքրքիր էր մի հանգամանք, որ շատ մեծ աղմուկ բարձացվեց մինչև ավագանու ընտրությունները։ Շատ զարմանալի էր, որտեղ ի վերջո ինչպես էլ մենք խոսանք այդ ընտրությունների կարևորության մասին, ինչպես էլ հիմնավորենք, իրականությունը այն է, որ սա Երևանի կառավարման մարմնի ընտրությունն է։ Իրականությունը այն է, որ սա Երևանի կառավարման մարմնի ընտրությունն է, իսկ Երևանը պետություն է պետության մեջ։ Երևանի կառավարման մարմինն է, որը բնական է չի կարող ազդել պետության քաղաքականության վրա, թե ներքին, թե արտաքին։ Դա Երևանի տարածքային կառավարման մարմինն է այնուամենայնիվ։ Բայց ընդհանուր առմամբ սա չէ՞ կարող իրավիճակ փոխել միայն Երևանում, իսկ Երևանը իմ կարծիքով նպատակը մի քիչ այլ էր։ Ուրեմն նախագահական ընտրություններին տեղի ունեցավ հետևյալը. Ժողովուրդը հերթական անգամ ընդվզեց և բարձացավ դժգոհության ալիք։ Դժգոհության ալիքը տարբեր ձևերով կարելի է թուլացնել, այդ թվում նաև շեղելով։ Եվ ես կարծում եմ, որ Երևանի ավագանու ընտրությունների հետ այս ստեղծված աղմուկը կարևորության իմաստով և բոլոր կուսակցությունները իսկ զարմանսին սկսին դա շատ կարևորել։ Բայց իսկապես կարևորում են, բայց ոչ թե պարզապես հնար է ինձ ձևա օգտագործել։ Ճիշտ է, բայց եթե մենք նայենք, որ նախագահական ընտրություններից հետո այնուամենայնիվ գնում են Երևանի ավագան ու ընտրություններ, համաձայնվեք, որ ես ճիշտ եմ ցույց տալիս։ Այսպես ոնց ուզում եք ցույց տալ, Երևանը ավելի ցածր է։ Սա դեպի ասենք փոքր նախագահ։ Ոչինչ, դա այդքան էլ էական չի, ինչու, որտեղ այնուամենայնիվ նայեք ինչ տեղի ունեցավ։ Երկրի նախագահի ընտրության ինչ որ դելտայով խնդիրը իջեցվեց ներքև։ Սա էլ, գիտեք ինչ, մարման նպաստող քայլերից մեկն է։ Այ եթե ինչ-որ մի իրադարձություն լիներ, որը ընդվզումը բարձացներ ավելի բարձր, սա իհարկե զարգացում է, իսկ եթե
ցածր, ինչքան էլ մենք հիմա կարևորենք ավագանու ընտրությունը, բոլոր դեպքերում սա ցույց է տալիս, որ նպաստվում է մարումը շարժման։ Այ վտանգը դրա մեջ է, կառավարման մեջ, եթե մենք ուզում ենք, որ ամեն մի հաջորդ ժամանակահատված բերի ընդվզման ուժեղացման, մենք պետք է կոպիտ ասած պլանկեն բարձրացնենք։ Դե բարձրացնում են, իրա արածնել դա էր, պլանկեն բարձրացվում էր։ Չէ, բայց ինչքան է թունդ գույներով, բայց ասում են, որ սա փոքր նախագահ է, գրեթե հնարավոր է ժողովուրդ կարելի է քաղաքական մենաշնորը, եթե ամբողջ հանրապետությունում չստացվեց, գոնե Երևանի մակարդակով այդ մենաշնորը նախագահական ընտրությունների համեմատ, ինչքան էլ բարձրացնեք Երևանի ավագանու ընտրության կարևորությունը, Այնուամենայնիվ հանրապետության նախագահի ընտրությունից քիչ ավելի կարևոր է։ Ինչքան ուզում եք բարձրացնենք, իսկ սա միտում է ցույց տալիս։ Դա հասկանալի է, ոչ ոք չի ասում, որ կարևոր է այնքան, որքան նախագահին ասում էին գրեթե կամ ճիշտ է, բայց եթե մենք իմանայինք կառավարման օրենքները, կհասկանայինք, որ եթե մենք ուզում ենք մարել շարժումը, մարելու ձևերից մեկը ինչ որ քայլով իջնել ներքև։ Ինչքան էլ բարձրացնեն ավագանու ընտրության նշանակությունը, այնուամենայնիվ դա երկրի նախագահի ընտրության նշանակությունից ցածր է։ Հասկանալի է, վերջ ուրեմն գնում է դեպի մարում, նպաստվում է մարումը։ Ինչու՞, որտեվ կառավարման։ Եթե ասում են, որ հասա նախագահի ընտրություն չի, բայց Երևանի ընտրությունը եւ Երևանում կարող են քաղաքական մենաշնորը վերացնել եւ Երևանում կարող են դիմությունը գալ իշխանության եւ այդ հակակշիռը ցույց տալ, թե ինչ են անում, այսինքն ամեն ինչ արվում է, որպես այդ հետաշկրությունը մարդկանց ավելի շատանար, մեծանար, հենց դա էին անում։ Ես բերեմ մի հատ պատկերավոր օրինակ։ Պատկերացնենք, որ նախագահի ընտրությունները դա 4-րդ արագությունն է, ամենաարագ արագությունն է, եթե իջնում ենք 3, 2, 1, չնայած ինքն էլ այդ արագություններն էլ ունեն իրենց առավելությունները, բայց բոլոր դեպքերում թափը ընկնում է այն իմաստով, որ արագությունն է ընկնում։ Հիմա եթե մենք զուգահեռ տանենք, բոլոր դեպքերում մենակ այն հանգամանքը, որ ավագանու ընտրությունը ցածր է իր ստատուսով երկրի նախագահի ընտրությանը, սա նպաստում է եւ ընդվզման ստատուսի իջեցմանը, նրանք փոխկապակցված երևույթներ են։ Ինչքան խնդիրը ցածրանում է, այնքան ընդվզումն էլ է ցածրանում։ Սա մեկ, եւ երկրորդը, դա ընդհանրապես այդպես է, թե մեզանում։ Այո, ոչ, չէ, սա կառավարման, ինչի՞ եմ ասում, որովհետեւ մեզանում էլի մեր զրույցների ժամանակ խոսել ենք, որ մեր հասարակության մեջ ընդունված է, որ եթե փոփոխություն, ուրեմն միայն նախագահի փոփոխության դեպքում կարող է փոփոխություն, եւ մարդիկ չեն կարևորում առանձնապես խորհրդարանականները, այդքան չէ։ Դուք կրայեցիք ին մտքերը, երկրորդ հանգամանքն էլ հենց սա է, որ մեզ մոտ, այո, շատ լավ իմանալով 91 թվականին մեզ մոտ ինչ կարգի կառավարման համակարգ է ստեղծվել, ինչքան ուզում են սահմանադրությունը փոխեն, կարկատեն, այնուամենայնիվ առաջի դեմքից է ամեն ինչը կախված։ Այն ամեն առաջ անգամ ընդունված սահմանադրությունը մինչև այսօր նույնիսկ փոփոխված վիճակում իր բազասական տերակատարությունը ունենում է, որ ամեն ինչ նախագահի հակով է։ Ահա, հիմա ստացվում է, որ ժողովուրդը եւ սուբյեկտիվորեն, եւ օբյեկտիվորեն, ոնց ասեմ, իրեն հույսերի ճնշող մեծամասնությունը կապում է նախագահի պաշտոնի հետ։ Այսինքն դա ճիշտ եք ասում, սա էլ երկրորդ գործոնն է, որը նպաստեց շարժման մարմանը, նո պարզա շարժման մարմանը նպաստեց եւ մեկ մի շարք այլ գործ։ Լավ, եթե նույնիսկ այդպես, մեր նախորդ զրույցների ժամանակ դուք ընդդում էիք, որ ամեն անգամ ի հեճուկս այն ընդդումների, թե ժողովուրդը հոգնած է, ժողովուրդը կաշառված է, ժողովուրդը վաճառում է իր քվեն, այդուամենայնիվ ընտրությունների ժամանակ ժողովուրդը գնում է եւ ընտրելով, դեմքը վարկելով իշխանությանը, գտնում է այն մեկին, որ իր կարծիքով լավագույնն է եւ ձայները մոբիլիզացնում ասվում է այդտեղ։ Այո, սա ծեր ասած մտքերն է, մոտավորապես մեջ բերում չէ։ Հիմա ինչու տեղի չունեցավ դա, որտեղ ավագանում, բայց չէ որ ձեր մատնանշած երկրորդ գործոնը ազդում է, մարդիկ չեն կապում հույսեր որևէ այլ պաշտոնի հետ, բացի նախագահի պաշտոնից, հետևապես իրենց եւ հետաքրքրությունը եւ շարժառիթները եւ մղումները բնականաբար համաչափ թուլանում է։ Այսինքն ընդդիմադիր բոլոր կուսակցությունների անընդհատ ելույթները, խոսքը, որ ժողովուրդ սա կարևոր է, որ սրանով կարելի է փոխել, որ քաղաքական մենաշնորհը մեկ քաղաքում վերացնելով կտեսնեք դուք կոնկրետ արդյունք եւ այլն, սա որևէ ազդեցություն չունեցավ ընտրողին։ Ուրեմն կա հասկացություն PR, կա անտի հակա PR, անտի PR։ Ուրեմն ժողովուրդը հոգնել է կուսակցություններից, մենք սա բոլորս դա գիտենք,
անգամ որոշ զանգվածների մոտ արդեն ալերգիայի մակարդակի վերաբերմունք հակուսակցությունների։ Եվ եթե մենք ուզում ենք ցանկացած ընտրության նկատմամբ ոչ ադեկվատ պատկերացում ստեղծել ժողովրդի մոտ, թողեք կուսակցապետերին թող խոսան։ Մարդիկ չեն ընկալում։ Քաղաքական գործընթաց է, քաղաքական գործընթացին քաղաքական սա ֆորմալ մասն է, բայց չէ որ ընտրումը ժողովուրդ է։ Մենք պետք է հաշվի առնենք ժողովրդի պատկերացումները։ Ժողովուրդը լսում է քաղաքական, այո, սա քաղաքական process է, բայց ժողովուրդը արդեն այս 20 քանի տարիների ընթացքում բազմաթիվ առիթներ ունեցել հիասթափվելու կուսակցությունների մեջ։ Հետևապես արդեն կուսակցական համակարգը որպես այնպիսին ժողովրդի մոտ գրեթե արժեք չունի։ Հիմա ընտրական համակարգ պիտի փոխել այդ պարագայում, ինչ պիտի անել։ Եթե ընտրությունը, ընտրությունը քաղաքական գործընթաց է, քաղաքական գործընթացներին պիտի մասնակցեն քաղաքական կազմակերպությունները, ասել է թե կուսակցությունները, առավելս եւս որ նույնիսկ այս պարագայում, երբ որ իշխանությունն ասում է, սա քաղաքական չի, քաղաքային է, տնտեսության ղեկավար են կընտրում, բայց ընտրական համակարգը, բուն ընտրական համակարգը ավագան ընտրությունների, էլի քաղաքական համամասնական էր, 100% համամասնական ընտրություն էր։ Մենք հիմա ունենք, այդ իմաստով ճիշտ ենք, մենք հիմա ունենք Հայաստանում հանրապետական կոնֆլիկտ։ Կոնֆլիկտը մի կողմը այն է, որ այո, ճիշտ եք, ֆորմալ իմաստով ընտրությունները քաղաքական են, եւ եթե քաղաքական են, պետք է մասնակցեն քաղաքական կուսակցությունները, բայց դե ֆակտո ընկալման իմաստով ժողովուրդը չի ընդունում կուսակցությունները որպես կուսակցություններ, այնպիսին եւ որպես արդյունավետ գործիք, ինչու, որտեղ բազմաթիվ անգամ այդ 20 տարվա մեջ իրանք տեսել են, ոչ ինչպես կուսակցությունները թրջկոտել են մի ճամբարից մյուս ճամբար, ինչպես կուսակցությունները ընտրություններից առաջ դոշ էին ծեցում, որ իրանք տեր են քվեների, հետո սկսում էին վայ մամաջան մեթոդով բացադրել ինչու չի ստացվում եւ այլն, որի չոր նոր հանգամանքներ են առաջացել։ Գիտեք ինչ, առավել եւս հիմա, հիմա գիտեք ինչով է տարբերվում մնացած ժամանակներին, այն է, որ մի տարվա ընթացքում 3 տեսակի ընտրություններ են եղել։ Մի ամբողջ ցիկլ էր, այո, մի տարվա։ Եվ 3 ընտրությունների ժամանակ կուսակցությունները ստանդարտ ձևով էին բան ներկայացնում։ Միջև ընտրությունները, որ սա ամենակարևորն է, այ վաղվանից ընտրության օրվանից հետո մենք ունենանք ուրիշ Հայաստան, ուրիշ Երևան, մենք տեր ենք լինելու ամեն մի յուրաքանչյուր տեղամասում, յուրաքանչյուր ձեր տված քվեին, եղել էին ընտրություններ, ընտրություններից հետո փաստել են, որ ընտրությունները կեղծվել են, եւ լավագույն դեպքում մի անգամ գնացին սահմանադրական դատարան այս վերջերս, ու բնական է, նույն պատասխանը ստացան, եւ ժողովուրդը տեսնում է տարվա մեջ 3 անգամ հնարավորություն է տրվում 3 անգամ նույն սցենարը գնում, նույն սցենար, եւ սցենարի դերակատարողներից մեկը ակտիվ կուսակցական կողմն է, դրա համար մարդկանց մոտ արդեն անհավատություն է կուսակցությունների նկատմամբ, եւ երբ արդեն կուսակցությունները հերթական ասում են, որ այս ընտրությունները կարևոր են, նրանք հակապիար են արդեն անում։ Լավ, մեր զրույցներից մեկի ժամանակ, էլի ես հիշում եմ, դուք մատնանշել եք, թե որն է ճիշտ ուղին, հա, հիմա ասում եք 3 ընտրություն, 3 ընտրության ժամանակ 3 հնարավորություն, կուսակցությունները գնացին նույն ճանապարով, նույն սցենարով եւ նույն արդյունքին հանգեցին, եւ եթե չեմ սխալվում, դուք ասում էիք, պետք է Երևան կան նոր հանգամանքներ, որպես նոր հանգամանք նույնիսկ դիտեցիք նախագահական ընտրություններից հետո Ռաֆի Հովանիսյանի այն միասուլիսը, որտեղ ակնարկվեց, թե խոսք գնաց ուղղակիորեն արդեն այլընտրանքային կառավարման կառույցներ ստեղծելու մասին։ Սա դուք աննախադեպ բան էիք որակում, որ իսկապես դասական օրինակով կառավարման ոսկե կանոններն են սկսում գործածել, եւ սա հաջողության հնարավոր է որ բերի։ Հա, մոտավորապես այսպես էիք, չի ասում։ Ինչ տեղի ունեցավ այդ այլընտրանքային կառավարման օղակները, ուր մնաց։ Ուրեմն տեսեք, եկեք փաստենք, որ Ռաֆի Հովանիսյանը առաջի գործիչն էր, որ բարձրաձայնեց նման մտեցումը ամբողջական, մոտավորապես ամբողջական տեսքով, եւ դրանով ամեն ինչ ավարտվեց։ Իսկ այո, այլընտրանքային մոտեցումը միշտ հնարավորություն է տալիս ունենալ ազատության աստիճան։ Ուրեմն անհնարին է լինել ուրիշի տանը եւ ուրիշի կանոններով այդ ուրիշին հաղթել։ Անհնարին բան է։
Da, տեսականորեն մենք կյանքում նման բան չենք պատկերացնում. Անգամ ֆուտբոլում, երբ գնում ես ուրիշի դաշտում խաղում ես, միշտ ուրիշ ձևով պետք է խաղես, քան թե սեփական դաշտով։ Հիմա այս ընտրությունները դա ուրիշի դաշտն է, ուրիշի կանոններ, ուրիշի շահեր։ Բնական է, որ երբ Ռաֆի Հովանեսյանը դա հայտարարեց, այո, այս իմաստով դա աննախադեպ էր։ Ցավալին այն էր, որ դե ֆակտո ըստ իրականությանը գործնական քայլեր կամ համաչափ գործնական քայլեր չարեց։ Այսինքն, երբ որ հայտարարվեց, որ մենք ստեղծում ենք այլ ընտրանքային կառավարություն, հայտարարեց, որ համենայնդեպս ակնարկներ կային այլ ընտրանքային կառավարության կազմ, դատական իշխանություններ, չգիտեմ, էլի ինչ կարիչներ, հա։ Այդ դրանից հետո գնաց շիլապլավը։ Ուրեմն բանն այն է, որ այլ ընտրանքային կառույցներ ստեղծելու համար տրամաբանություն կա։ Չի կարելի այլ ընտրանքային ուրեմն օղակներ ստեղծելու ընթացքում սկսել կառավարությունից այլ ընտրանքային կամ ստվերային կառավարություն, ընդ որում մի հատ էլ նշեմ, որ ստվերայինի մեջ ոչ մի վատ բան չկա, դա անգլոսաքսոնական առաջին մտածումն է, ստվերը չի էլի, այո, անգլոսաքսոնները առաջին մտածեցին դա, հենց ի ապահովում են իրենց պետության անվտանգությունը, ու մինչև հիմա դա գործում է, իսկ մեզ մոտ ստվերային կառավարությունը վատ բան է, հակա են հասկանում միշտ, ընդհակառակը դա համադրումն է պետության կառավարության։ Լավ, ասում եք կառավարությունից պետք չէ ստել, չնայած չսկսվեց էլ ստեղության ընդամենը 1-2 ելույթ եղավ։ Չէ, բայց վատը այն էր, որ սկսեցին ավելի շատ խորանալ կառավարության այդ ստեղծման վրա, արդեն ազգանուններ էին ձախու աջ տպվում, հիմա ինչքանով էր դա լուրջ, անլուրջ, բայց դա կառավարությունը երրորդ, չորրորդ քայլն է ամբողջ շարքում։ Առաջինը որն է։ Առաջինը ցանկացած ընդվզումը, ինքը ընդվզումը պետք է ինքնակազմակերպվի։ Ինքը, որովհետև տեսեք, եթե մենք հիշենք, չէ՞ որ մենք դրա փորձը ունենք, Ղարաբաղյան շարժումը հիմա գիտակցաբար թե անգիտակցաբար հենց այդպես էլ գնաց, եթե դուք հիշում եք։ Ինչ որ ժամանակ, հիշում եք ինչ տեղի ունեցավ, երբ սկսվեցին տեղերում, գործարաններում, համայնքներում կոմիտեներ ստեղծվել, Ղարաբաղ կոմիտեներ, այո, տեղային Ղարաբաղ կոմիտեներ սկսեցին ստեղծվել, այ դա ի՞նչն է, դա հենց առաջի քայլն էր, եւ այդ կոմիտեները կամած-կամած սկզբից այսքան, հետո ավելի շատ, եթե ավելի շատ, քանի որ ներգրավվածությունը շարունակվում էր, սկսեց դերակատարություն ունենալ, իսկ մնացած արդեն կառույցները մասնավորապես ձեր նշած ծվերային կառավարությունը, դա արդեն հաջորդ քայլեր են, չի կարելի երրորդ քայլը վերել առաջինը, որը չի արվում։ Դերակատարություն սկսեց ունենալ, եթե նույնիսկ դերակատարություն սկսեց ունենալ, ես հիշում եմ որոշակի փոքր դերակատարություններ, բայց Ղարաբաղյան շարժման ժամանակ, երբ որ այդ կոմիտեները սկսում էին արդեն որոշակի վերահսկողություն սահմանել այստեղ, այնտեղ եւ այլն եւ այլն, բայց այն ժամանակ էր, երբ որ կենտրոնական կառավարման համակարգը արդեն իսկապես փլուզվում էր, հիմա մենք չունենք այդ փլուզվող համակարգը, գիտեք ինչ, եւ ցանկացած նման ֆունկցիայի վերագրում ստանձնում արդեն լուրջ խնդիրներ կունենա օրենքի հետ։ Ուրեմն եկեք մտովի տեղափոխվենք 88 թվական։ 88 թվական մենակ, ու չափազանցված եմ ասում, մենակ գժերը կարող են պատկերացնենք, որ խորհրդային միության տիպի կայսրությունը կփլվի։ Նրանք մտածում են, որ Գորբաչովը ինչ որ քայլեր անում, դժվարություններ կլնեն, խժդժություններ, բայց որ նման կայսրություն փլվի, ոչ մեկի մտքով չեր անցնում։ 2 տարի հետո արդեն ակնա։ 2 տարի, իսկ մենք խոսում ենք 88-89 թվականներին, 2 տարին չէ։ Չէ, այդ դերակատարությունը 88-ին ոչ սկսեցին ստանձնել, 88-ին այդ ոչ, հենց ասեմ, միանգամից ձեզ ասեմ, 88-ին սկսեցին ստեղծվել տեղային կառույցները, հենց 88-ին։ Անկամ երբ Ղարաբաղ կոմիտեն ձերբակալվեց, շարունակվում էին ստեղծվել, 80-ին մի քիչ խանգարեց, ներեցեք 88-ին դեռ Լենին պարտիա Գորբաչով, բայց կառույցները սկսեցին ստեղծվել տեղերում, ես շատ լավ գիտեմ, համալսարանում, այլ ոչ թե պոլիտեխնիկում, բազալտ գործարանում, բայց այդ ժամանակ խնդիրը Ղարաբաղն էր, ոչ թե ներ հայաստանյան, բարձա, ես չեմ վիճում, ես ուզում եմ ասեմ, ցանկացած ընդվզում կապ չունի ընդվզման նպատակը, ցանկացած ընդվզում կառավարման իմաստով պետք է ինքնակազմակերպվի, եւ 88-ից հենց Գարնանը արդեն բոլոր բուհերում, ասեմ ձեզ, բոլոր խոշոր գործարաններում
Եվ բոլոր խոշոր համայնքներում արդեն կային օղակներ։ Դե ինքնակազմակերպելը միգուցե մի քիչ չափազանցված եք ասում, բոլոր դեպքերում այդ օղակները ստեղծելու համար էլի անձինք են որոշակի ու աշխատում, թե այդպես մարդիկ որ ինքնին։ Ես դրամար կազմակերպում եւ ինքնակազմակերպում զուգահեռ, այո։ Հիմա դառնանք այդ համակարգի գործող համակարգի կներեք մի բան եմ ասում։ Դուք որ ասիք, այն ժամանակ խորհրդային միությունը փլուզվում էր, իսկ այսօրվա պետական կառավարման համակարգը չի փլուզվում, ես ձեզ հետ համաձայն չեմ։ Դժբախտաբար կասեք, փլուզման նախանշանները որոնք են։ Երբ որ ընտրություններից հետո կենտրոնական ընտրական հանձնաժողովը հայտարարում է, օրենքով սահմանված ժամկետում կառավարությունը ձևավորվում է, կառավարության կազմը հրապարակվում է, մարդիկ շարունակում են աշխատել եւ ընդվզումնել, հանրային ընդվզումնել, գնալով ավելի ու ավելի նվազում է։ Հիմա ասեմ մասին։ Եթե հիշում եք 88 թվականին եղել է հայտնի պալիտբյուրոյի որոշում եւ դա ցույց էին տալիս հեռուստատեսությամբ, որտեղ Կենտկոմի պալիտբյուրոն որոշեց, որ ամեն ինչ մնալու է նույնը, Ղարաբաղը շարունակելու է մնալ Ադրբեջանի կազմում, ինչ որ արտոնություններով եւ այլն եւ այլն։ Նույն զուգահեռությունները տանենք, բայց այնուամենայնիվ 3.5 տարուց հետո դա ամառն էր 88-ի, 3.5 տարուց հետո 91 թվականի դեկտեմբերին խորհրդային միությունը փլուզվեց։ Այսինքն զուգահեռները նույնն են։ Հիմա գանք այսօրվա իմաստով։ Ես այնուամենայնիվ գտնում եմ, որ մեր կառավարման համակարգը Հայաստանի փլուզվում է, եւ դրան կան կառավարման իմաստով շատ լուրջ նշաններ։ Նշաններից մեկը՝ ուշադրություն դարձնեք, թե ինչ է կատարվում մեր կառավարման համակարգում։ Կառույցների քանակը շատանում է, աշխատողների ներգրաված չինովնիկների քանակը շատանում է, աշխատում է մաքսիմալ վատ իմաստով Պարկինսոնի օրենքը, որը փլուզման նախադրյալներից մեկն է, այդ դա ես թվարկեցի Պարկինսոնի օրենքը, դրան գումարած չի հաջողվում լուծել թեկուս աղքատության մնացած խնդիրները, ավելին արտագաղթը շարունակում է աճել, ընդ որում այստեղ ես մի մեջբերում անեմ, որոշ կարծիքներ կա, որ սա աշխատանքային արտագաղթ է, ինչ ա եղել, թող գնան ուրիշ տեղ աշխատեն եւ այլն, սա շատ վտանգավոր մոտեցում է, այն պարզ պատճառով, որ պետությունները պայքարում են միշտ ներգաղթի համար։ Ուրեմն ստացվեց, մենք ուրիշ պետություններից շատ ավելի իմաստուն ենք, որ բացադրում ենք դա մենակ աշխատանքայինով։ Թեկուս եթե լիներ մենակ աշխատանքային արտագաղթ, դա էլ է վտանգավոր, բայց դժբախտաբար մեզ մոտ շատ ավելի վտանգավոր արտագաղթ է, մարդիկ գնում են, որտեղ չեն հավատում ապագա օրվան։ Հա, բայց դա ենթադրում է, որ կառավարման համակարգը փլուզվում է։ Այդ ձեր ասած խնդիրներով հանդերձ կառավարությունը կա, կառավարությունը ապրում է, ծլում, ծաղկում, բարգավաճում, բարի մեջ ակնաղ չտեսնեք, էլի, պարզապես բայ եմ ասում։ Ինչ է պատահել, ասում են, հա թող գնան։ Շարունակեմ, եկեք զուգահեռները տանենք 88 թվականի ամառվա այդ հայտնի որոշումից հետո, էլի կառավարություններ կային, էլի շարժումը շարունակվում էր, ձմերը ձերբակալվեց Ղարաբաղ կոմիտեն, այսինքն ավելի անհույս էր վիճակը, խորհրդային միությունը ճնշում էր, արդեն ապերացիա կալցո դրանից հետո եղավ Ղարաբաղում, այսինքն թվում էր վերջ, եւ հետո մի սիրուն օր պարզվեց, որ այդ վերջը չի, դա սկիզբն է։ Նույնը ստեղ, գիտեք ինչ, սովորական մարդու աչքի համար դժվար է իմանալ, որ փլուզվում է թե չէ։ Կառավարման մասնագետն է դա տեսնում, կներեք մի բան ասեմ, բժիշկը չէ լինում, տեսնում է մարդու աչքերին, ասում է ստամոքսի խոց ունես, ուրիշների համար դա անտեսանելի է, ոնց կարաս բացադրես ուրիշին, որ այդ մարդը ստամոքսի խոց ունի։ Ընդունենք, որ համոզեցիք։ Հիմա ինչ ունենք, հա, մեկը Ռաֆի Օվանիսյանի նախաձեռնությունն է, նոր ելույթ, եւ ես ինչքան տեղեկացա, մեկ շաբաթյա հանրահավաքային շարք նախատեսում է, եւ մյուսը նախախորհրդարան, որը հանդիպում ունեցավ Գյումրիում, որը ինչ ընթացք ունենա, որը ինչ հեռանկար կունենա։ Տեսեք, ցավով եմ ասում, իհարկե իմ կարծիքով բարև շարժումը իր պիկը բաց թողեց։ Բնական է, փորձեր կկատարվեն ինչ որ ձևով, դա այնուամենայնիվ փորձել բարձրացնել այդ շարժումը, բայց եկեք փաստենք, որ իր գագաթը բաց է թողնված։ Իսկ ընդհանրապես կառավարման մեջ, երբ դուք բաց եք թողնում գագաթը,
տասնյակ անգամ ավելի դժվարը անգամ վերականգնել ոչ թե ամենապիկը, թեկուս մինչև պիկ հասնելու այդ մարդկանց ձգտումը և հոգեկան վիճակները. Համաձայնեք, որ մարդիկ հոգեպես շատ ծանր տարան ապրիլի 9-ի ու դրանից հետո դեպքերը. Շատ դժվար է մարդուն, հոգեկանը մարդու ամենաիներցիոն համակարգ է, դժվար է հետ բերել. Ինչ վերաբերում է նախախորհրդարանի գործնեությանը, ասեմ ձեզ, որ նախախորհրդարանը պաստորեն տեսնելով, որ անգամ մեկ տարվա մեջ երեք անգամ այդ կուսակցապետական դրոշ ծածանելը և երեք անգամ նույն սցենարով նույն պրոբլեմի մեջ ընկնելը, հասկացա, որ այն ու ամենանիվ ժամանակն է արդեն սկսել, որտև եթե հիմա չսկսվի, բարոյալըքությունը և ընդհանրապես մարդկանց հավատը արդեն կձգտի դեպի զրո։ Ինչ է սկսում, որն է սցենարը և ուր է միտված, ինչ ժամանակի համար, ինչ է միտված, ուրեմն ամբողջ հասարակարգում, հասարակության մեջ բնականական տարբեր ակտիվության տեր մարդիկ և տարբեր պատկերացումների տեր մարդիկ և մեծ զանգված է կազմում անտարբեր հիասթափված մարդիկ, անգամ պաշտոնական տվյալներով 40-ից ավելի տոկոս մարդիկ արդեն ուղակի ճամպրուկային վիճակում են գտնում հոգեբանության մեջ։ Ուրեմն նախախորհրդարանը նախատեսում է հետևյալը. սկսել ընդվզման բջիջներ ստեղծել մարդկանց կազմակերպման և ինքնակազմակերպման միջոցով, որ մարդիկ տեսնեն, որ ամբողջ կուսակցական փորձերը քանդվեցին, բայց դատարկ չի, հիմա սկսվում է նոր պրոցես, որը ոչ կուսակցական է, ոչ քաղաքական է, այլ հենց իրենց ներգրավվածությամբ և ոչ թե ներգրավվածության հավաքվել հրապարակում ինչ-որ կարգախոսներ ասել, այլ իրենք սկսեն սկզբից ամենաակտիվները, հետո 90%-ով ակտիվները, 80%-ով և այլն ներգրավել իրական կազմակերպման մեջ։ Սա համար մեկ քայլն է, այսինքն բջիջները ստեղծվեցին, թեև դա ինչքան ենթատեսնում եմ բավական ժամանակատար։ Ստեղ լավ հարց տվեցիք, կներեք ասեմ, ես անձամբ դեմ եմ ինչ-որ օրեր նշանակել, ասենք թե մայիսի 5-ին մենք կապրենք այլ Երևանում, այո, ճիշտ եք, ինքը հենց բյուրեղացավ, կարող է մի ամիս լինի, կարող է երեք ամիս, դա ոչ պետք է արագացնել, ոչ պետք է դանդաղացնել։ Լավ, ստեղծվեց մեկ ամսում, երեք ամսում, թե վեց ամսում, հետո? Հետո պետք է սկսվեն ստեղծվել ալտերնատիվ կառույցներ, ասենք թե ալտերնատիվ այն կառավարման համակարգի, պետության կառավարման համակարգի, որոնք որ մի կառույցներ են կարևոր, օրինակ արդարադատական կառույցներ կամ ավելի ճիշտ դեռ ասենք արդարության կառույցներ, գործադիր ինչ-որ կառույցներ, և այլն, և այլն, այսինքն այդ բջիջները սկսվում են տրանսֆորմացվել արդեն ապագայում ունակ գործող այլ կառույցներ, որ վաղը կարող են արդեն ինչ-որ պահից հետո փոխարինել գործող կառույցները։ Ստեղծվում են պատրաստ զգաստ, հա, իրավիճակում սպասում են մինչև որ հիմա նայեք քիչ ժամանակ ունենք, դրա համար եմ շտապում 1 րոպե, 2 րոպե։ Հաջորդը, դուք շատ լավ գիտեք, որ օրինակ հայ-ռուս գազարտը կամ էլ ցանցը ամբողջ բնակչության հետ պայմանագրեր է ստորագրում, ճիշտ է, և դա բնական է, և ամեն մարդու հետ առանձնակի առանձին պայմանագիր, ուրեմն նախատեսվում է, որ պետք է ստեղծվեն այդ ստորագրվեն այդ պայմանագրերը, որտեղ այդ շարժման ակտիվիստները և ապագա նոր պետության, ուրեմն առաջի գիծը պարտավորություն է վերցնում ամեն մի անձի նկատմամբ, յուրաքանչյուր անձի նկատմամբ, այսպես կոչված հասարակական օֆերտայա տեղի ունենում, և ոչ թե ուղղակի քվեարկություն, որ չգիտես դուք որ գցել ես թուղթը, ինչ եղավ, ով հաշվեց, ոնց հրապարակեց, այլ այդ պայմանագրի մի օրինակը ամեն մի քաղաքացու մոտ է լինում, այսինքն այդ կառույցները կամած կամած դե ֆակտո դառնում են լեգիտիմ, սա էլ երրորդ քայլն է, քաղաքացիական պայմանագիր, այո, նման նախաձեռնություն էլի կար բացի նախախորհրդարանից, որտեղ Նիկոլ Փաշինյանի քաղաքացիական ելինում մոտավորապես նման բաներ ենթադրում, գիտեք ինչ, միգուցե դետալներին չի տարբեր, այս 20 տարվա մեջ
մենք հայերս ամեն ինչի մասին խոսացել ենք։ Հիմա պետք է այդ խոսացների բյուրեղները իրականացնել։ Տեսնենք ինչպես կիրականացվեն։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Սա երկրի հարցի ծրագիրն էր, ես զրուցում էի կառավարման փորձագետ Հարություն Մեսրոպյանի հետ։ Լավ մնացեք։ Ցուցադրման հովանավոր Վիվարո Նարդիկ ETM խաղ բոլորի համար։ Ցուցադրման հովանավորն է Օտոն իր կատալոգս.am կայքով։ Catalogs.am լավագույն գերմանական կատալոգները մեկ կայքում, որակյալ ինքնատիպ և մատչելի հագուստ. Otto, Wenz, Emily Lay, Madeleine, Peter Han, Aijamaev, Norwood, H&M բրենդի հագուստ բոլորի համար։ Գործում են մշտական զեղչեր, պատվերների ձևակերպման համար այցելեք Պուշկինի 51, ստացեք 10% բոնուս կարդ և կուտակեք միավորներ։ Տեղեկատու հեռախոսներ 53 47 62 և 51 80 87։ Mm-hmm.